Եկեք, եկեք։ Սիրուններս հիմա։ Ավրորա ջան, որդցուկն էլ փիսիկը տարավ են կողմ։ Թող կերեք, անցեք ներս, մտնեմ փիսիկների մոտ գամ։ Բերել եմ Լունտիկ, արի Մուլտիկին բերել եմ ընկերոջդ, մինչև մի երկու օրից երկուսիդ էլ կտանեմ։ Նայած Մուլտիկը կերել ա, բայց ամեն դեպքում արի, արի, էդ վառածի հետ գործ չունես։ Դու գնա Լունտիկին ձայն տուր, եկեք կերեք, մինչև մի երկու օրից գամ երկուսիդ էլ հանեմ։ Այո, վառված ա, ոչ մի բան չի փոխվել, Մուլտիկ։ Հա, այն կողմերով ա գնում, դե լավ, արի։ Գնացինք, արի։ Գնա որդցուկս, դե գնա։ Ավրորա, արի։ Արի, արի, սիրունս։ Դու էլ ծարավ չես, դու էլ գնա խմի, որդցուկս, գնա խմի, որ հեսա կեր եմ տալու։ Սիրունս։ Որդցուկ ջան, կերեք ու լավ մնացեք, պուպուշս։ Էլ չես վախենում, չէ՞, մայրամից։ Ինչ մի սրտիկիդ մոտ էիր ընդունել, գժուկ։ Հն, Ավրորչկա։ Սենց մաժմժում եմ, տեսնեմ հո վրեքները բան չկա։ Դե լավ կեր։ Մեկն ինձ ասել էր, թող ուտեն, հետո մաժմժի։ Պատասխանեմ, իրականում երբ որ իրենք ուտում են, ավելի հեշտ ա ստուգել իրենց, որովհետև իրենք տարված ուտում են, իսկ սա միշտ չի, ձեռքներիս չեմ վերցնում, չնայած ես ինքս եթե վերցնեմ, էլի ինձ ոչ մի բան չեն անում ու դա իրենց անհանգստություն չի, այդ ժամանակ չեն նկատում, որ ես իրենց, օրինակ, ստուգում եմ, նայում եմ տիժ չլինի, վերք չունենան ու այդպես շարունակ։ Որդցուկ, հետևիցս չես գալի։ Հիշում ես, նա ինչի համար արեցի։ Հենց դրա, որ հետևիցս չգաս, չհաչաս։ Դե խելոք մնացեք էստեղ երկուսով, կերեք մինչև տեսնենք ինչ ա գալի գլխներիս։ Ա, Մունտիկ, Լունտիկը չի եկե դեռ։ Դե եկել ա, ասա տեսնեմ։ Գնա, գնա գտի, ասա։ Թող գա ուտի։ Գիտեմ, դու տունը կերել ես։ Դե կասես թող գա ուտի։ Մինչև լավ։ Ասել ես էստեղ արի։ Կեր, կեր։ Սիրունս։ Հաչանը, արջուկը, սպիտակը, սևուկը և վախկոտը։ Ամենախելոքը արջուկս էր, եկավ։ Սևուկ, թող մտնի Հաչանը։ Ինչ մի։ Արի, սպիտակ, Հաչան, եկեք ներս։ Ամեն մեկդ մի տեղում, տես, կա, լցրած ա բոլորը։ Հանգիստ կեր, հաչալու ժամանակը չի։ Սպիտակ, արի տեսնեմ, էն մյուսը ուր մնաց։ Ինձնից մի վախի։ Էլի դու էստեղ ես մնացել, ինչի՞ չես գալիս ներս, հա՞։ Լավ, քոնը կբերեմ էստեղ, թող մնացածը ներս անցնեն։ Կեր արջուկ, դու էստեղ, սևուկը էնտեղ, Հաչանը էստեղ, սպիտակը մնաց դրսում, տարա դուրս և վախկոտս էլի տարել եմ դուրս։ Սպիտակը մոտեցավ, ավելի հեռու գնաց, լավ էլի։ Սպիտակ, չես նեղացնում, չէ՞։ Գնալուց կտամ։ Դե կերեք։ Ու իրար վրա քիչ իշխեք։ Տեսեք արջուկը, հանգիստ եկավ, միանգամից մտավ հետևիցս ու սկսեց ուտել։ Իրեն հետաքրքիր չէր ոչ մի բան։ Իսկ դու բերեցի այդտեղ, որ ուտես, վախկոտ։ Դե կուտես, ես գնացի։ Եկար, սիրունիկս, արի։ Տբո ոտքիս տակ մինգի, վազի ներս։ Հա, սևուկ, ներս, ներս անցեք։ Խելոք կերեք, իրար հետ առանց կռիվ անելու, եղա՞վ։ Ինչ կա։ Մես էստեղ քեզ մի քիչ կեր տամ, էլ չգաս այնտեղ ալիքներ խառնես, հա՞։ Քոնը էստեղ էի լցրել, ոչ թե, չէ, ինքը մեկա պետքա գնա ալիքները խառնի։ Արի դու, արի, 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 հա, ասի հանգստացի ես քեզ, այնտեղ կկերակրեմ, արի։ Ինչ ես հաչոցը դրել, տես սիրունիկը հանգիստ եկավ, ինչ ես հաչում։ Հա, այդտեղ եմ գալիս մտնում, հանգիստ։ Սիրուն, էս ինչ մի հաչոն է, չես կարող էլի։ Տեսնեմ, թիթի։ Հաչան, լավ էլի, հեսա քոնը լցրեցի, որ էն փոքրիկը ուտի, լավ, մեկ հատ ուկանուղելի եք, իրար դիմացից որ չուտեք, չի լինի։ Փիսո, էդ կողմերը հիմա քեզ կբերեմ, կուտես։ Դու այն կողմ գնա, մեկը չես կարողանա մտնես ինքնաուտելի։ Բարև, դու էլ ես եկել, կաղացողս։ Արի, արի, էս կողմն էլ կերակ, ես էլ պարկերը գերի դատարկ տարա աղբամանը թափեցի։ Գիտեք, տղա երեխաների մեջ որտեղից ա մտել, երբ որ շուն են տեսնում ու անցնող, օրինակ, աղջի քս-քս, քս-քս դնում են։ Այո, այո, շնամարտերից։ Ինչ տեսել են։ Սա կատվի, սա վերջի պարկը։ Պետք է նորից կեր պատվիրեմ։ Քիչ սոված են, թող ուտեն, այն կողմն է կա սպիտակ։ Դու էլ էստեղ։ Մնացածը կերան գնացին։ Կռվարել ես։ Էй, էս դուք ինչի եք եկել հասել, ստե սպիտակ, վախկոտիկներ, հա՞։ Վախկոտ ջան, խելոք մնա, գնա այնտեղ կեր։